Հայկական շախմատային երկնակամարի ծագող աստղը շարունակում է իր վրա սևեռել աշխարհի շախմատային հանրության ուշադրությունը։ Բացառիկ տաղանդով օժտված 12-ամյա Սամուել Սևյանին մասնագետները համեմատում են շախմատային մտքի այնպիսի տիտանների հետ, ինչպիսիք են Կապաբլանկան, Ֆիշերը, Կասպարովը։ Սամուելի իդեալը, սակայն, շախմատի աշխարհի 9-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանն է։ Սամուելին կեսքայլ է մնացել շախմատիստների համար ամենաբարձր միջազգային գրոսմայստերի կոչումը լրացնելու համար, ինչից հետո նա կդառնա պատմության մեջ ամենաերիտասարդ գրոսմայստերը։ Սամուելի համար ընդունելություն է կազմակերպել Լոս Անջելեսի հայ համայնքը, հավատով, որ մի օր նա կհամալրի Հայաստանի ազգային ոսկե հավաքականի չեմպիոնների շարքը։ Դեկորատիվ խաղատախտակին շախմատի աշխարհի չեմպիոն Սամուելը ընկերների համար կրկնում է հաղթական քայլերը, որոնց շնորհիվ մեկ անգամ չէ, որ նրա անունը հնչել է միջազգային մրցաշարերում։ 12-ամյա Սամուել Սևյանին շախմատային հանրությունը համարում է ծագող աստղ։ Չնայած շատ երիտասարդ տարիքին, նա արդեն հասցրել է մի քանի ռեկորդի հեղինակ դառնալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների շախմատի պատմության մեջ Սամուելն առաջինն է, որ 9 տարեկանում արժանացել է երիտասարդ փորձագետի կոչման։ Կարճ ժամանակ անց նվաճել նաև Միացյալ Նահանգների ազգային վարպետի տիտղոսը։ Ամերիկյան շախմատի ամենաերիտասարդ վարպետի հաջողություններն այսօր էլ շարունակվում են մղոնանոց քայլերով։ 2012 թվականին, 12 տարին դեռ չբոլորած, նա նվաճեց նաև միջազգային վարպետի կոչումը։ Վերջին խոշոր հաղթանակը Սլովենիայում էր։ Մինչև 12 տարեկանների մրցաշարում Սամուել Սևյանը նվաճեց աշխարհի չեմպիոնի տիտղոսը, ոսկե մեդալ բերելով Միացյալ Նահանգներին, որտեղ ապրում է ծնողների հետ։ Պապաս է սովորացրել շախմատին 5 տարեկանում, համ 4-5, ու սկսեցի խաղալ, ու մի քիչ խաղացի, ու հետո շատ սկսեցի սիրել խաղը, այդտենց սկսվեց։ Սամուելը ծնվել է Նյու Յորքում, այժմ ապրում է Կալիֆոռնիայում։ Առաջին հաղթանակը եղել է 4-5 տարեկանում հոր հետ խաղալիս։ Հասակակիցների հետ պայքարում հեշտ տրվող հաղթանակներից հետո այժմ նա խնդրում է մրցել մինչև 30 տարեկանների հետ։ Մարզիչը շախմատի միջազգային վարպետ Անդրանիկ Մատիկոզյանն է, ում ուշադրությունը Սևյանը գրավել է առաջին իսկ հանդիպումից։ Բնատուր տաղանդ ունի, շատ բացի ասենք դրանից ինքը շատ է սիրում շախմատը։ Իրան ասենք ամբողջ օրը ինքը կարա շախմատով զբաղվի ու կարա 10-12 ժամ օրական ինքը անընդհատ շախմատանի ու չի հոգնում։ Այսինքն այդ նվիրվածությունը իր մեջ կա, աշխատասիրությունը եւ տաղանդը, ոնց որ մի քանի կարևոր հատկանիշներ ինքը ունի շախմատային։ Սամուելն այսօր ներկայացնում է Միացյալ Նահանգները, իբրև ճշմարիտ շախմատիստ, պլանավորել է առաջիկա մի քանի տարվա քայլերը, դրանցից գլխավորն է 2018 թվականին արդեն հանդես գալ Հայաստանի դրոշի ներքո։ Ես ուրախ եմ, որ հայ եմ ու ուզում եմ Հայաստանի տակ խաղալ։ Սամուելը հետևում է հայ շախմատիստների հաջողություններին, ոգևորվում Արոնյանի հաղթանակներով, ունի նաև կուրկ, ում ճանապարհն ուզում է անցնել ամեն գնով։ Տիգրան Պետրոսյանին, որտեղ ինքը աշխարհի չեմպիոն դարեր ուրախ խաղեր սիրում եմ, իրապես եմ ուզում լինել։ Շախմատի փորձառու մարզիչները Սամուել Սևյանի համար կանխատեսում են աշխարհի չեմպիոնի ապագա, հատկապես որ պատանի շախմատիստի տաղանդն ու անպայման հաղթելու ձգտումը ապահովում են մեծ ապագայի նախապայմանները։ Ունի բացառիկ ընդունակություններ, շատ արագ է տեսնում ամեն ինչը, ունի շատ լավ հիշողություն, աշխատասիրություն, սիրում է անմնացորդ շախմատը։ Եվ ես կարծում եմ, որ ինքը շատ լավ շանս ունի բարձրունքները շախմատային լինի շախմատի, ասենք, մեր ապագա թագավորը։ Ինչքան ապրում եմ, այս նման երեխաներին շատ չեմ տեսել։ Շատ նման էին Կլեոն Արոնյանին, և այս երեխան իրոք ունի շատ մեծ տաղանդ ու իրոք սպասում է շատ մեծ ապագա սպասում իրեն։ Սամուել Սևյանի հաջորդ քայլը լինելու է մոտ մեկ շաբաթից Լոս Անջելեսի Մետրոպոլիտան ակումբի 24-րդ մրցաշարին մասնակցությունը, որտեղ նա պատրաստվում է լրացնել գրոսմայստերի նորմը։ Նա մոտ է այդ կոչմանը, քանի որ նախորդ անգամ նրան չի երիկել միայն կես միավոր։ Լոս Անջելեսի հայ համայնքի շախմատասերները հատուկ հյուրընկալություն էին կազմակերպել հայրենակցին աջակցելու և հաջողություն մաղթելու համար, մինչև շախմատի արքայի տիտղոսին հասնելը նրա կողքին լինելու խոստմամբ։ Լիլիթ Սեթրակյան, Արմեն Չալքճյան, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։